Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հյուրն էր Հայաստանի Հանրապետությունում Հնդկաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Կիշան Դան Դևալին։ Հանդիպման ընթացքում Վեհապար Հայրապետն անդրադարձավ երկու ժողովուրդների բարեկամական պատմական հարաբերություններին, ընդգծելով, որ դրա լավագույն վկայությունը Հնդկաստանում առկա հայկական եկեղեցիներն են, թվականակով փոքր, բայց ակտիվ հայ համայնքը։ Նորին սրբությունը կարևորեց նաև Կալկաթայի հայոց մարդասիրական ջեմարանի գործունեությունն ու առաքելությունը և նշեց, որ այն յուրօրինակ կամուրջ է երկու երկրների միջև հարաբերությունների սերտացման գործում։ Կիշան Դան Դևալին իր հերթին շնորհակալություն հայտնեց ջերմ ընդունելության համար, անդրադարձավ Հնդկաստանի և Հայաստանի միջև ձևավորված պատմական առնչություններին, հայերի պատմական ներկայությանը Հնդկաստանում և նրանց թողած ազդեցությանը, հատկապես Հնդկաստանի կրթական ոլորտի վրա։ Զրույցի ընթացքում նորին սրբությունը դեսպանից հետաքրքրվեց նաև Հայաստանում հնդկական համայնքի կյանքով, մասնավորապես Հայաստանի Հանրապետության բուհերում ուսանող հնդիկ երիտասարդներով։ Վեհապար Հայրապետը խոսեց նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի և Կալկաթայի Սուրբ Նազարեթ եկեղեցու վարչության նախաձեռնությամբ և աջակցությամբ Կալկաթայում իրականացվող հայրենիքի պաշտպանության համար ռազմական գործողությունների հետևանքով հաշմանդամություն ստացած զինվորականների վերջույթների պրոթեզավորման և բուժման ծրագրի մասին։